Բելարուս այլևս երբեք ես չեմ այցելի, քանի Բելարուսում նախագահ Ալեքսանդր Լուկաշենկո։ Փաշինյանի երեկվա այս կտրուկ հայտարարությունը հարցեր առաջացրեց հանրության շրջանում, թե ինչու է երկրի վարչապետը նման որոշում կայացրել։ Այսօր արդեն հայտնի դարձավ, որ նոր փաստաթղթեր են արտահոսել, որոնք վերաբերում են Մինսկի կողմից Բաքվին մատակարարված սպառազինությանը։ Ամերիկյան պոլիտիկո պարբերականը, վկայակոչելով իր ձեռքի տակ հայտնված փաստաթղթերը, գրում է, որ Բելարուսը ժամանակակից զենքեր է մատակարարել Հայաստանի ողերիմ թշնամի Ադրբեջանին, թեև թե Բելարուսը, թե Հայաստանը ենթադրաբար դաշնակից են եղել Ռուսաստանի գլխավորած հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում։ Պարբերականը նշում է, որ դրանք լույս են սփռում Հայաստանի որոշման վրա։ Ըստ պոլիտիկոյի, սա դրամատիկ շրջադարձ է, որը կթուլացնի Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հեղինակությունը նախկին խորհրդային երկրներում։ Ռուսաստանի հավատարիմ դաշնակից Բելարուսի որոշումը 2018-ից 22 թվականներին ժամանակակից տեխնիկա մատակարարել Ադրբեջանին, ինչը նրան առավելություն է տվել Հայաստանի հետակամարտության ընթացքում, դառը դավաճանություն կդիտարկվի Հայաստանի կողմից։ Եվ Բելարուսը, և Հայաստանը հապկանդամներ են, ինչը տեսականորեն ենթադրում է, որ պարտավոր են պաշտպանել միմյանց, եթե անդամներից որևէ մեկը հարձակման ենթարկվի այլ պետության կողմից։ Ադրբեջանը դաշինքից դուրս է եկել 1999-ին։ Նիկոլ Փաշինյանը նախորդին հայտարարեց, որ Հայաստանը սկսելու է հապկից դուրս գալու գործընթաց։ Երբ դա տեղի կունենա, կորոշենք։ Հնարավոր է 1 ամիս, հնարավոր է 1 տարի, հնարավոր է 3 տարի։ Բա ՀԱՊԿ ղեկավարներից մեկը հայտարարում է, թե 44-օրյա պատերազմը նախապատրաստելուն մասնակցել է, քաջալերել է, հավատացել է, ցանկացել է Ադրբեջանի հաղթանակը։ Բայց դրանից հետո ես պետք է գնամ Բելարուսի նախագահի հետ, ՀԱՊԿ ֆորմատում նստեմ, հարց քննարկեմ։ Հիշեցնենք, որ մայիսին Բաքվում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ հանդիպմանը Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն հայտարարել էր, որ աջակցելու է Լեռնային Ղարաբաղի տարածքների վերականգնմանը։ Հիշեցի մեր զրույցը պատերազմից առաջ, ձեր ազատագրական պատերազմից առաջ, երբ մենք երկուսով փիլիսոփայորեն քննարկում էինք ճաշի սեղանի շուրջ։ Այն ժամանակ մենք եզրակացրեցինք, որ պատերազմում կարելի է հաղթել։ Ազգային ժողովի ընդդիմադիր պատիվունեմ խմբակցության ղեկավար Հայկ Մամիջանյանը տարակուսած է, ինչու է Փաշինյանը միայն հիմա հիշել Լուկաշենկոյի հայտարարությունները։ Պոլիտիկոյի հոտվածի հետ կապված դա շատ լուրջ մելուծությունների առիթ է, դա պետք է, դրան պետք է արձագանքվի և համարժեք պատասխան տրվի, բայց այս ամենը, եթե հիշում եք, կապված Բելարուսի հայտարարությունների հետ, կապված նախագահ Լուկաշենկոյի Ղարաբաղ այցելության հետ եւ այլն, շուրջ մի ամիս առաջ էր։ Մի ամիս մտածում էինք ինչ պատասխանեինք։ Մի ամիս հետո է դեսպան հետ կանչվում խորհրդակցությունների ազգային ժողովից հայտարարություն, չէ։ Պոլիտիկոն նաև գրում է, որ վերջին տարիներին ադրբեջանական և հայկական ուժերի միջև տեղի ունեցած մարտերում, այդ թվում Լեռնային Ղարաբաղում 2020 թվականի պատերազմի ընթացքում, լայնորեն օգտագործվել են հենց հրետանին և անօթաչու սարքերը, իսկ բելարուսական ձեռնարկությունները ակտիվ դեր են խաղում Ադրբեջանի ապա օկուպացված տարածքների վերականգնման, ինչպես նաև բելարուսական ապրանքների և ծառայությունների արտահանման գործում այդ երկիր։ Հիշեցնենք, որ երեկ Փաշինյանի հայտարարությունից հետո Հայաստանը և Բելարուսը հետ են կանչել իրենց դեսպաններին խորհրդակցությունների։ Բելարուսի արտգործնախարարության մամուլի քարտուղար Անատոլի Գլազը նշել էր, թե հարգում են հայ ժողովրդին և անկեղծորեն մաղթում նրան առաջնորդների, որոնք մեջբերում են իսկապես կմտածեն երկրի ապագայի և ժողովրդի բարօրության մասին։ Այս հայտարարությանն ի պատասխան այսօր արտգործնախարարությունը Հայաստանի ներքին գործերին միջամտելու առնչությամբ բելարուսական կողմին բողոքի հայտագիր է ներկայացրել։ Ուշագրավ է, որ ՀԱՊԿ-ից դուրս գալու Փաշինյանի հայտարարությունների ֆոնին օրերս ՀՀԱՄՆ ռազմավարական երկխոսության ամփոփիչ նիստին կողմերը դրական էին գնահատել Հայաստանի ընթացիկ բարեփոխումներին և ժողովրդավարական առաջընթացին աջակցելու ուղղությամբ համագործակցությունը և նշել Եվրաատլանտյան կառույցների և արևմուտքի հետ ավելի սերտ համագործակցության Հայաստանի ձգտումները։